88-ի երկրաշարժից հետո անօթևան մնացած ընտանիքների բնակարանային խնդիրը լուծելու համար 2009-ից պետության կողմից իրականացվող շինարարությունն ավարտական փուլում է։ Սակայն Լոռիում խնդիրներ կան։ Սկզբնապես մարզից ընդգրկված են եղել 3 քաղաքներ՝ Ստեփանավան, Սպիտակ, Վանաձոր և 33 գյուղական բնակավայրեր։ 2009-ի հունիսից սկիզբ դրվեց նաև գյուղական բնակավայրերի բնակարանաշինությունը։ Մինչ օրս շահագործման է հանձնվել 471 բնակերի տուն Սպիտակի տարածաշրջանի 14 գյուղերում։ Այս տարվանից ծրագրի մեջ է ներառվել Գուգարքի և Ստեփանավանի տարածաշրջանների 2-ից 5 սենյակի պահանջարկ ունեցող ընտանիքների բնակարանաշինությունը։ Մարզխորհրդի վերջին նիստի ժամանակ Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը հայտարարեց, որ արդեն ծրագրի մեջ ներառվում են նաև 1 սենյակի հավաքնող ընտանիքները։ Այսօր ևս 427 բնակելի տների շինարարություն ընթացքում է։ Պետբյուջեի ֆինանսավորմամբ Ստեփանավանում իրականացվող շինարարությունը գրեթե ավարտվել է։ Ասլանյանը Ստեփանավանի և Գուգարքի տարածաշրջանների բնակչությանը հորդորում է ակտիվություն ցուցաբերել։ Դեռ 199 ընտանիքների փաստաթղթերի փաթեթները պատրաստ չեն, որպեսզի հանձնաժողովը հրամանագրի, իսկ մինչև տարեվերջ մեզ մնացել են ընդամենը 9 ամիս։ Ասլանյանը զարմանում է, նույն պահանջները Սպիտակի տարածաշրջանում են եղել, այստեղ կա մեծ անտարբերություն, ինչը զարմացնում է նրան։ Ինձ այդպես էլ ասում են, գիտես, պետք է այդ փաստաթղթերը գնայինք դել այդ փաստաթղթերը հավաքի, ասում եմ, եղբայր, տունը ո՞ւմ է, պետք ինձ տեսես։ Լոռու մարզպետի խորհրդականը դիմում է պասիվ համայնքների ղեկավարներին և զգուշացնում։ Ես ուղիղ դիմում եմ Դյուլաքարակի, Գուգարչի, Վահագնի համայնքների ղեկավարներին, փոխեն այս աշխատանքի ձևը, ավելի ակտիվանան։ Այսօր այս 10 գյուղերից ընդամենը 51 շահառու է հրամանագրված, 40-ը Լեռնապատից, 5-ը Դարպասից, 2-ական Լեջան և Գյարգյար համայնքներից, մյուս համայնքներից մնացած որևէ փաստաթուղթ դեռ չի շարժվում։ Այս տարի ձմեռը խիստ էր, օրերն արդեն տաքանում են, շինարարն ունի բանվորական ուժի կարիք։ Մենք կարողացանք գոնե հասնել այն բանին, որ այսօր Վանաձոր քաղաքից 120 որակյալ շինարար բանվորներ աշխատում են այդ շինհրապարակներում, բայց մենք էլի նորից կարիք ունենք, ու ես դիմում եմ մեր մարզի շինարարությամբ զբաղվող որակյալ մասնագետներին։ Հենց մեր մարզպետարանը առաջի հարկում գտնվում է Glendale Hills Park բաժնետիրական ընկերության Լոռու մարզային գրասենյակը 4-34-47 հեռախոսը համարով։ 617 տուն ավարտին հասցնելու համար անհրաժեշտ էր մոտ 1000 բանվոր։ Մարզպետի խորհրդականը ներկայացնում է նաև աշխատավարձի չափը 2-3 և 4 սենյականոց բնակելի տների շինարարության համար բնակմակերեսի յուրաքանչյուր քառակուսի մետրի համար վճարվելու է 13500 դրամ, 5 սենյականոցի համար 13000 դրամ։ Հերմինե Զարմանյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։